Hacım Zeynep Tarbume Zagros Terti Aşkatakis Diana Mohoyanin Antertselu Mari Grasenyakin Uvats Merugerdze. Այսօր երես մեկ անգամ քուրդ ժողովուրդը մակ մարդասիրական կազմակերպության միջոցով ցանկանում է իլուր աշխարհին բարձրացնել, որ պայքար ահաբեկչության դեմ քողի ներքո Թուրքիային զինելու եւ քուրդ ժողովրդի քուրդ ազատամարտիկների վերացնելու երդերությունների ջանքերը ապարդույն դարձան։ Տարիներ շարունակ քուրդ ազատամարտիկները ապացուցել են, որ իրենց պայքարն արքայն է եւ ամայն մարդկության համար է ընդհանուր։ Զախ, Մեդինա, Աֆշին, Քուրդիստանի այս լեռնային վայրերի անունները ամիսներ շարունակ շրջանառվում են թուրքական անուն։ Այս թուրքական ապատեղեկության ապատեղեկատվական լուրերի թուրքական կողմի պայքարը ամենաստոր միջոցներով ներառյալ քիմիական զենքի կիրառումը հաջողությամբ է պսակվել։ Թուրքիան իր պաշտությունը սեփական ժողովրդից թաքցնելու նպատակով հրկիզում է սեփական զինվորների դիերը, իսկ իրիսկ ձեռքով թուրքական մեծության երկրորդ քաղաքը Ստամբուլում պայքարի իրականացումը, սակայն մեղադրելով ԵՊՀ-ին, իսկ Թուրքիայի արդարացնում է Քուրդիստանի արևմուտքի քաղաք ժողովրդի վրա իր ներքաղաքական որոշումը։ Ու մոտ է արդարանում Թուրքիան։ Արդարությունն ու անարդարությունը ժահերից ելնելով աղավաղ երկրությունների, որքան հազարներ ապացույցներ են հարկավոր, որպեսզի ոչ օրինաչափ գործակցություն Թուրքիայի ձեռքը կտրվի և վերջ տրվի մերձավոր արևքում տիրող այս քաոսի։ Այս ամենը և Թուրքիայի շարունակական ճնշումները քուրդ ժողովրդի առաջնորդ Աբդուլլա Օջալանի ու ազատամարտիկների նկատմամբ դուրս են մնում երկրությունների օրակարգից։ Թուրքական ագրեսիայի պատճառով Քուրդիստանում տիրող իրավիճակի համար մարդկության գլխից կախված վտանգի չափի, տասնյակ հազարավոր գաղթականների, հարյուր հազարավոր արքայացիներին դատապարտյալների ճակատագրերը քննարկելու և թուրքական հարձակումների քննադատելու փոխարեն այսօր երկրությունները